Անցած տարվա Աշնանը մեկնարկեց երիտասարդների ներգրավվածության խթանման ծրագիրը, որում ընդգրկված է Հանրապետության 6 համայնք։ Նպատակը մեկն է՝ աշխուշացնել կյանքը համայնքներում։ Հերթական միջոցառումն անցկացվեց Շիրակի մարզի Չրափի համայնքում։ Տեղի դպրոցի մարզադահլիճում տեղի ունեցավ Սպորտլանդիա, որին մասնակցեցին ինչպես աշակերտները, այնպես էլ համայնքի երիտասարդները։ Երկու թիմ պայքարեց չեմպիոնական գավաթի համար։ Այս բոլոր միջոցառումները մենք կազմակերպում ենք այդ ծրագրի շրջանակներում, փորձում ենք ակտիվացնել համայնքի կյանքը, ներգրավել երիտասարդներին ավելի շատ աշխատանքների մեջ և ավելի լիարժեք դարձնել մեր օրը։ Ծրագրի սկզբում մասնակիցները քիչ են եղել, բայց ընթացքում նրանց թիմն ավելացել է, ինչը կազմակերպիչները համարում են իրենց հաղթանակը։ Շատ միջոցառումներ ենք ունեցել և օր-օրի ավելի մեծանում է երիտասարդների թիվը, ովքեր ուզում են իրենց մասնակցություն ունենալ այս ծրագրում։ Փոխվել է ամբողջ համայնքի մթնոլորտը, մեծից փոքր։ Միջոցառումները համախմբում են երիտասարդներին, հասկանում ենք, թե ինչ է ինքերասիրությունը, ինչ է թեժ պայքարը, գիտակցում ենք պահի լրջությունը։ Կոնկրետ ես շատ հաճույքով մասնակցում եմ։ Չրափի համայնքի պատանիներն ու երիտասարդները մրցեցին տարբեր վարժություններում, մարզադահլիճում մթնոլորտն ուրախ էր ու տոնական։ Վարժությունները մտածել են մեր ֆիզկուլտուրայի ուսուցիչները, որոնք հիմա ժյուրի անդամի կազմում են։ Շատ ուրախ եմ, որ երեխաները, բոլոր երեխաները եւ դսի մեծ նախկին շրջանավարտներն են մասնակցում, ուրախալի է։ Ծրագրի շրջանակներում կազմակերպիչները Չրափի համայնքի դպրոցին հատկացրել են կույք, սեղանի թենիս, բասկետբոլի զամբյուղներ, վոլեյբոլի ցանց, խաղահրապարակի համար անհրաժեշտ պարագաներ, գնտակներ, օղակներ եւ այլն։ Շատ ուրախ եմ միջոցառման կազմակերպիչներին, որ մեզ կարողացան օգնել։ Ներկաները կարևորեցին նման միջոցառումների անցկացումը եւ հույս հայտնեցին, որ դրանք կլինեն շարունակական։